Այդ ձևակերպումը այնպեսին չի եղել, ինչպեսին դուք եք ասում, որ քնիչը չի նշել, որ միայն մեղադրող ապացույցներ է ներկայացրել։ Ի վերջո ձևակերպումը հստակ ինչպեսին է։ Ես քնիչի որոշումը հրապարակել եմ, կարող եք նայել հենց վիզուալ պատկերացնել, այնտեղ բառացի գրված է, գործով առանցվել են մեղադրյալների վերաբերող եւ նրանց մեղավորությունը ապացուցող բոլոր տվյալները։ Երկու իմաց չկա։ Առանձնացված մասով ձեզ ինչ է հայտնի ըստեյության առանձնացված մասի բովանդակությունն ինչ է, գործով մեղադրյալներ կա, մեղադրանք կա առաջադրված ինչ-որ մարդկանց։ Դե առանձնացված մասով այն օրվանից սկսած, երբ որ առանձնացվել է, ինչ-որ բան չենք իմանում, նույնը ինչ որ դուք եք իմանում, իսկ դուք մեզնից ավելի շուտ եք իմանում, բայց նախկինում եղածների մասով, հա, մեր գործով էլ կան անձին, որոնց մեղադրանք առաջադրված, օրինակ չեր մուխա օգտագործելու համար, բայց մենք գործում ենք ցույց տալ ընդհանրացք չի ունեցել։ Պաշտպանական կողմը այդ նյութերը ինչպես է օգտագործել, հա, նաև դատախազն վարձվածքում ասում եմ, եթե օգտագործվելու են հետագա այդ դեպքում ապացույցը ինչպես է օգտագործվում։ Նիստի ժամանակ ասացի, դրա համար եթե խնդիր կա, տրամփակ դատական նիստում կներկայացվի դատանը։ Ըստ ձեզ այնուամենայնիվ ինչու է դատարանի նման որոշում կայացրել, եթե դուք ընդդիմ եք իրավունքներ ծանոթանալու դատախազն ասում ասում օրենքը պահանջում է պահպանել գաղտնիությունը դատարանը։ Գուցե դատարանը գտել է, որ մեր բողոքը ճիշտ է ու նման որոշում է կայացրել։ Բայց չէ, որ եթե գտնել է, օրենքին էլ հղումանում։ Դե դատական ակտն եմ հրապարակել, բովանդակությանը լավ կլինի ծանոթանաք։ Խոսք կարող է գնալ, էլ եմ ասում, իսկ ընթացքում էլ ասեցի, հանրային մասնավոր շահի հավասարակշռման հետ։ Հանրային շահին սպառնացող միակ վտանգը դատանը չէ զոհացրել այդ նշումը։ Անխուտյան, եթե այնուամենայնիվ այդ որոշումը ձեզ տրամադրվի, դուք Աննա Դանի Բեկյանի վարույթում գտնվող նիստին զուգահեռ եք ծանոթանալու։ Նիստին զուգահեռ ծանոթանալու ենք, բնականաբար դա հիմք չի, օրինակ խնդրենք ժյուրի հետաձգել, որպեսզի այդ նյութերին ծանոթանանք։ Ընթացքում ծանոթանալու ենք, ընթացքում միջնորդություններ ենք ներկայացնելու, այս ամեն նյութը ավելացնել ես գործին։ Ոչ թե բռնեք ամբողջ գործը ավելացնել։ Վախվանիստին գալու եք, թե կրկին պաշտպանները չեն։ Վաղվանիստին ներկանալու ենք կոնկրետ Ռոբերտ Քոչյանի պաշտպանների կողմից։ Նախորդին չէիք եկել դրա համար։ Նախորդին չենք ներկայացել, կարող եմ 1-2 հոգի չկան, բայց դա խնդիր չի լինի։ Չունենք պայմանավորվածություն, որ մենք բոյկոտ ենք։ Այո, չէ, նման պայմանավորվածություն չունենք։ Նախկինում մենք մեր դիրք որոշումը հայտնել ենք դատարանի ոչ պատշաճ գործողությունների վերաբերյալ, դատանը որոշակի կերպ փորձել է շտկել իր գործողությունները։ Ինչ է արել Դանի Բեկյանը շտկել։ Բաղվանիստով այդ դիրք որոշումը կներկայացնենք, ավելի հստակ կլինի, թե կոնկրետ ինչ է արել դատանը ու ինչ է պարտավոր անել։ Իրավական գործընթաց սկսեցինք, որտեվ մեր խնդիրը այդ մարդու հետ չի, ցանկացած մարդ ցանկացած պահի կարող է ինչ-որ բան ասի ու այդ մարդուն թիրախավորելու խնդիր մենք չունենք։ Մենք ընդամենը ուզում ենք, որ դատարանը պատշաճ ընթացակարգով ապահովի այդ պրոցեսը։ Եթե կհնչի ինչ-որ դահաճ արտահայտություն, դատարանը պարտավոր է նախ եւ առաջ կանխել, թույլ չտալ, երկրորդ եթե հնչելա, համապատասխան միջոցներ ձեռնարկել։ Մեր պրոբլեմը դատավորի հետ է, որը չի ապահովում պատշաճ դատավարական ընթացակարգը։ Այդ դեպքում, եթե դատական միջ չի կայացել, ինչպես գիտեք, որ Դանի Բեկյանը պատրաստվում է ըստ ձեր ձևակերպման պատշաճ ապահովել կարգը։ Ձեր շնորհիվ, քանի որ այդ նախորդ դատական նիստերը լուսաբանվել են, մենք էլ ծանոթացել ենք այդ նիստերի ընթացքում, ու ինչքան որ տևել է 5-10 րոպե դատանի արտահայտած դիրքորոշումը։ Դատանի արտահայտած դիրքորոշումը սպառնալիք չկա այդ խոսքերում։ Դե, վաղը քննարկենք այդ հարցը։ Այլ հարցեր։ Ստացել, որ գործում, նկատում եմ դուք գործում, կան նյութեր, որոնք միտումնավոր ձեզանից թաքցնում են, նկատում եմ պաշտպանական կողմից, ուզում եմ հասկանալ, հիմնավոր որևէ կասկած ունեք, որ դրան թաքցնում են։ Քննիչի և դատախազի գործողությունները և արտահայտությունները մեր այդ կասկածները մշտապես խորացնում են, որտեղ երբ որ տեսնում ենք, որ որևէ պատճառ չկա դա չտրամադրելու ու համառորեն չի տրամադրվում, այո, վստահություն ստեղծվում, որ այնտեղ կան բաներ, որոնք իրենք չեն ուզում, որ հրապարակվի։ Կա օրինակ, որը խոսել է ցուցմունք հետ տվել այս կամ այն բանն է ասել, բայց դուք չեն տրամադրում։ Սենց է, ցանկացած անձ, ով նախաքննության ընթացքում կպատմի, թե ինքը քննիչին ինչա պատմել, մենք չհերվից գան։ Օրինակ, եթե ես գամ լրատվամիջոցներին պատմեմ, որ ես ականատես եմ եղել, որ մարդ են սպանել,
դա խնդիր չի, եթե նույն բանը ես քնչականում պատմեմ, բայց եթե ես ասեմ, որ ես գնացել եմ քնչականում, պատմել եմ, որ ես տեսել եմ, դա արդեն նախականության գաղտնիքի հետ խնդիր է առաջացնում։ Դա մամուլում կան տարբեր լրատվամիջոցներ կան։ Դա վերաբերվում է առանձնացված արդեն վարույթով, այն ժամանակ, երբ որ այդ ցուցմունքները հրապարակվում էին, դեռևս նախաքննության ընթացքում էր ու դրա այդ խնդիր կար, նախաքննության գաղտնիքի պահպանելու խնդիր կար, ՀԿՑ-ը, եթե չեմ սխալվում, գործ հարուցվեց, լրատվամիջոցներից ինֆորմացիայի աղբյուր ուզեցին, բայց չգիտեմ ընթացքը ինչ եղավ։ Այդ թվում ձեր համար։